Khajanervir vortiak ko havat ku kes pirkets Lukasi avetaran 8-rd gluh 48 hamar Uremen sireliner arachertin tuyl tvek vor yes khorezgats barevner Barevner unek Tehrani yeghpayr aktsiyonits yev yeghpayr amletsa uremen 3 intrets vor patkam virenk uremen yes kuzem aysor kartan Lukasi avetaran 8-rd gluh 40-its minchev 48 hamarner Եվ եղավ, երբ որ Հիսուսը վերադարձավ, ժողովուրդը ուրախությամբ ընդունեց նրան, որտեղ բոլորն էլ սպասում էին իրեն։ Եվ ահա Հայրոս անունով մի մարդ, որը ժողովարանի գլխավորն էր, եկավ ու Հիսուսի ոտքերն ընկնելով աղաչում էր նրան, որ իր տունը մտնի, որտեղ իր մեկ հատիկ աղջիկը որ 12 տարեկան էր, մահամերձ պարկած էր, բայց գնալիս բազմությունը խրնուղում էր նրա շուրջը։ Եվ մի կին, որ 12 տարուց ավելի տառապում էր արյունահոսության ու իր բոլոր ունեցվածքը ծախսել էր բժիշկների վրա, ու ոչ մեկի կողմի չէր բժշկվել։ Թիկունքից նա նրան մոտենալով դիպավ նրա հանդերձի ծայրին և անմիջապես նրա արյունահոսությունը դադարեց։ Հիսուսն ասեց. Ով դիպավ ինձ, նույն երբ բոլորն էլ ուրանում էին, Պետրոսն ու իր հետ եղողներն ասացին, «Վարդապետ, ժողովուրդը խրնվում է ու նեղում է քեզ, իսկ դու ասում ես, ով դիպավ ինձ»։ Եվ Հիսուսն ասաց, «Մեկը ինձ դիպավ, քանզի զգացի, որ ինձանից զորություն դուրս եկավ»։ Եվ երբ որ կինը տեսավ, որ ծածու չմնաց, դողալով եկավ նրա առջևն ընկավ, առջևն ընկնելով ամբողջ ժողովրդի առջև, պատմեց թե ինչու դիպավ նրան և թե ինչպես անմիջապես բժշկվեց։ Եվ նա ասաց նրա, «Քաջանևիր, դուստր, քո հավատքը քեզ բժշկեց, գնա խաղաղությամբ»։ Ուրեմն, սիրելիներ, այսքանը մենք այսքանով կբավարարվենք և մնացած մասը, որ Հայրոսի աղջկա հարությունն է, թողնենք կիրակի օրվան։ Ուրեմն, սիրելիներ, Հիսուսը նոր էր վերադարձել Կապառնայում և ինչպես գիտեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր երկրային կյանքի 3 օրվա ընթացքում ունեցել է տենդակին և քարոշչական մի շրջան, արդարև իր մկրտությունից և աշակերտներին տրությունից հետո քայլել է գյուղից գյուղ, քաղաքից քաղաք, տանելով ամեն տեղ իր աստվածային զորությունը, որպեսզի նա Աստծո արքայությունը ավելի խորացնի մարդկանց սրտերի ակոսների մեջ, պատմել է առակներ։ Բայց ես կուզեմ նենց ես բժշկության մասին ուսեմ, որ ինչպես գիտեք, այո, դուք պատկերացրեք, մենք Թեհրանում 2 ֆուտբոլի թիմ ունենք, որ շատ հայտնի են, Պերսպոլիս և Ստեղլանս, սրանք դուրս գալուց
հազարավոր ժողովուրդ ստադիոմից դուրս են գալիս, որ խճողում էին։ Պատկերացրեք, Հիսուս իրենը երբ որ քայլում էր, այդպեսի խճողում էր լինում իրեն հետևից։ Ուրեմն կարդացինք, որ մեկին, որ արյունահոսություն ուներ 12 տարի էր իր ունեցածը տվել էր բժիշկների և բժիշկները ծախսել էր բժիշկների վրա։ Դժբախտաբար բժիշկներ կան, որ մեր մոտ այդպես է, չգիտեմ այստեղ ինչպես է։ Ասում է, օրինակ 50 միլիոն թումանկարներ մեկ փոքր գործողություն է անում։ Մեր մոտ մեկ աղջիկ կա, գործողություն է արել մեկ տարի առաջ, 50 միլիոն տվել է, հիմա հաջող չի էլ պիտի նույն բժիշկը գործողություն անեն, դարձյալ ասում է 30 միլիոն կարմեն, մեկ ռիալ պակաս չեմ առնում։ Մենք մեզ կոմից հավաքել ենք, որ խոսացի մի նորը 4-5 միլիոն թվալ մնացերը, որ ժողովից անմիջապես հետո մեկ հոգի եկավ և ասավ ես կհոգամը 4 միլիոն թվալ։ Միտքսեն է, որ դժբախտաբար իհարկե բացառիկներ արգելով բժիշկներ ունենք, որ իսկապես ծառայում է, ծառայությունը Աստծուն գարիտին երջանկաշատակ կաթողիկոս ներասում, ծառայել ժողովրդին նշանակում է ծառայել Աստծուն, ինչ բան կա ավելի մեծ, քան թե ծառայությունը։ Ծառայությունը, սիրելիներ, ամենավսեմ աշխատանքն է։ Ուրեմն այս կինը ես հավատացած եմ, որ Կապառնայումից չէր, որտեղ եթե Կապառնայումից լիներ, ժողովուրդը մոտ չէին թողնի իրեն, որտեղ Ղևտացիս 15-րդ գլուխն ասում է, այդպիսի կիները կամ շատ կներենք ու իրերը դաշտանի մեջ եղող կանայք, այդպիսի կիներ, բորոտներ, իրավունք չունեին ժողովրդի մեջ մտնի։ Բայց այս կինը ըստա ուրիշ քաղաքից էր եկել, լսել էր Հիսուսի մասին, Կապառնայումը եկել, շատ Հիսուսի քաղաքը, գրած է Հիսուսի քաղաքը Կապառնայում էր, ճիշտ է, Նազարություն էր մեծացել, բայց ծառայության վայրը Կապառնայում էր, շատ ժամանակ Կապառնայում էր, ուրեմն գնաց Կապառնայում և ասավ, որ այնքան է, որ ես դիպչեմ այդ Հիսուսի շորերի ծայրին էլ կբժշկվեմ, ուրեմն ժողովրդի մեջ մտնելով գնաց և դիպավ։ Մարկոսի ավետարան 5-րդ գլուխն ու Մատթեոսի ավետարան 9-րդ գլուխն են նույն մասին է խոսում, նույն դրվագն է, բայց այնտեղ ասում նա զգաց, որ բժշկվեց Հիսուս կինը։ Հիսուսն ասավ, ով դիպավ ինձ։ Պետրոսն ասավ, ժողովուրդ ամբողջը հրմշտում են քեզ, դիպչե դու, ով դիպավ ինձ, ասավ, չէ, մի հոգի դիպավ, որտեղ ինձանից զգացին զորություն դուրս եղավ։ Այդ ուրիշ տեղ էլ գրած է նույն մասին, Մուկասի ավետարան 6:19, ասում է, և ամբողջ բազմությունը ուզում էր նրան դիպչել, որովհետև նրանից զորություն էր ելնում ու բժշկում բոլորին։ Մուկասի ավետարան 6:19, ուրեմն այդ կինը վախենալով, որ չհայտնվի, եկավ եղելությունը պատմեց, որ Հիսուսը դուստ էր, մի վախեցիր, քաջալերվիր, քո հավատքը քեզ բժշկեց։ Գործ առաքելոտ 19 գլխում էր հավատքը, հիշում ենք, չէ, Պողոս առաքյալի քրտնած աղոթում էր իր քրտնած թաշկինակների վրա և տանում էին դնում էին հիվանդների վրա, ինչ էր լինում։
բժշկվում էր։ Կամ Ուկասը ասում է գործարակելոց 5-րդ գլխում, որ ժողովուրդը իրենց հիվանդներին դնում են ճանապարհի վրա այնտեղից, որ Պետրոս անցնելու էր, Պետրոսի շվաքն ինչ էր, վրայից, հիվանդի վրայից անցներ և բժշկվում էի, այոս իրենն էր, ուրեմն ես հիշում եմ Գարեգին Երջանկա հիշատակ կաթողիկոսը եկել էր Պարսկաստան տարիներ առաջ, ժողովուրդը այսպես խրնվում էին, տեսնել իրեն, ես էլ գնացի մոտիկ եցամ, ձեռքս առնեմ դիպչեմ կաթողիկոսին, որտեղ իսկապես նա շատ զորավոր մարդ էր, Գարեգին կաթողիկոսը, Երջանկա հիշատակ, ովքեր են հիշում իրեն, ստեղ լավն է 4 տարի լավ, հիշում եք 4 տարվա մեջ Հայաստանը զարթնեցրեց հավատքով, մեկ այստեղ էր գտնվում, մյուս էր տեսում իր Ղարաբաղ էր, հավատ և աշխատող մարդ էր, բայց դժբախտաբար ժողովուրդը արժեքը չիմացան, քրիստոնեության տարբերությունը սիրելն էր ուրիշ կրոնների հետ, այն է, որ ուրիշ կրոնների մեջ Աստված ներում է, բայց քրիստոնության մեջ Աստված մաքրում է, սրբում է, կատալիզոր, կատալիզոր եք ասում, կատալիզոր է, կատալիզատոր, կատալիզատոր, այո, չէ, նյութական մեկ բան է, որ ինքը չի փոխվում, բայց ինչ որ հետը խառնվում է, փոխում է, Հիսուսն էլ դա է սիրել, կատալիզատորիայի նման բան է, ինքը չի փոխվում, նույն էլ է երեք այսօր և Հավիտյան, բայց ովքեր որ իրեն խառնվում են, հաղորդվում են, Հիսուսի արյունը, մարմինը, մարմնով հաղորդվում են, փոխվում են, դառնում են նոր մարդ, նորոգվում են, մեկ բան էլ պատմեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներից 1944 թվին, 40 թվից մինչև 1960 թիվը մեկ մարդ կար, Օրալ Ռաբերտս, հիմա իհարկե 1985-ի մահացել է, Օրալ Ռաբերտս, այո, հետի մատ համարսարան ուներ, Օքլահոմա Սիթի, 50,000 աշակերտ ուներ, վերստին ծնված աշակերտներ, և մեկ աշտարակ էր սարքի համարսարանի մեջ, տարին 12 ամիս 24 ժամ աղոթում էին, աշակերտները 2-2 գնում էին վերը աշտարակի մեջ, աղոթում էին և տեղը տալիս էին ուրիշ աշակերտ, այդպեսի և դա էլ այդ գործերից ուներ, դա էլ աղոթում էր թաշկինակների վրա, ուղարգում էր մարդկանց, մինչև որ 1970 թվին մի դժբախտ բան պատահեց իրեն, որ ինքը իրեն տղան ինքնասպանություն էր գործեց, ինքն էլ մի քիչ խառնվավ, բայց չգիտեմ արբանյակներում պարսկերեն մենք 5 հատ կանալ ունենք, որ 24 ժամ պարսկերեն լեզվով Ամերիկայից հաղորդում են Հիսուսի մասին, մեկը կար Ռեզա Սաֆա, ասում է ես հիմա ձեզանից մի հոգի պատմում են, ձի պարսիկ է պատմում, ասում է այդ քարոզիչը հերուստանով, արբանյակով իմ անունը տվավ, ասավ այսինչ անունը մեկը կա, այսինչ բանից հիվանդ է, նեղանում է, հիվանդ է,
չգիտեմ ինչտեղների մանդում։ Ձերքը դնի է տեղ, որ նեղանում է, հիվանդ է, և մեր ձերքն էլ դնի հերուստացույցի վրա, իմ նկարի վրա։ Ասում է, ես որ այդ գործն արամ, բժշկվեցի։ Հիմա ճիշտ էր ասում, սուտ էր ասում, չգիտեմ։ Այդ բաներն ունեն այդ քորեզմատիկները, որ ամենակարևոր բանը սիրելն էր ավետարան քարուզելն է սիրելն էր, ոչ թե բժշկությունը բանը, բժշկությունը դրանք իմիջի այլոց են, ինչու համար սիրելն էր, Հիսուսը, որնակ կիրակի օրը տեսնենք, Այրոսի աղջկանը, որ բժշկեց, ասավ ոչ ոքու չասեք, ինչու համար Հիսուսն ասում էր ոչ ոքու չասեք։ Ինչպես? Այո, որտեվ Հիսուսի իսկական նպատակը խաչվելն էր, եկել էր խաչվելու համար, սրանք կգային Հիսուսի գործը ավելի կխանգարեին, կհետաձգեին, եկե Հիսուս պետք է ստույգ ժամանակին խաչվեր, ուրեմն սրանք եկան և բայց Հիսուսը ուրիշ տեղ էր, ընդեղ որ Հրյաստանում չէր, օրինակ Դեկապոլիսում մանում, բժշկություն էր անում, ասում էր գնա ամենին պատմի, գնա ուրիշներին պատմի, որտև դա Հրյաստանից դուս էր, դա չէին խանգարի իրեն գործը։ Ուրեմն սիրելին էր, մնում է հավատքը, ինչքան կարևոր է, այդ կինը հավատքով մոտեցավ։ Մենք կարդում ենք, օրինակ Ղուկասի ավետարան 11 գլուխ 5-րդ համարից մինչև 10-րդ համարը աղոթքի հավատքի մասին, հարատևելու մասին, ես կինը հարատևեց մինչև հասավ Հիսուսին։ Եվ Հիսուս այստեղ մի առակ էր ասում է, և նա ասեց նրանց, ձեզանից ով է, որ բարեկամ ունենա և կեսգիշերին նրա մոտ գնա ու նրան ասի, բարեկամ, ինձ 3 հաց փող տուր, որտև իմ բարեկամը ինձ մոտ եկավ ճանապարհից ու ես բան չունեմ նրա առջև դնելու։ Եվ նա ներսից պատասխանի ու ասի, մի անհանգստացրու ինձ, դուրն արդեն փակված է, երեխաներս ինձ հետ անկողնում են, և չեմ կարող ելնել ու տալ չես։ Ասում եմ ձեզ, եթե անգամ որպես բարեկամի վերջկենա, ապա նրա թախանձանքի համար պատճառով վեր կկենա ու նրա պետք եղած կտա։ Որտև ամեն խնդրող ստանում է, փնտրողը գտնում է, թագողի առջև բացվում է։ Եվ ես ասում եմ ձեզ 9-րդ համարը, խնդրեցեք և կտրվի ձեզ, փնտրեցեք ու կգտնեք, թակեցեք և կբացվի ձեզ։ Այո սիրելիներ, թակենք դուրը, խնդրենք, փնտրենք, կգտնենք, եթե մեկ հիվանդություն ունես, դժվարություն ունես, սիրելիս, Հիսուսը սիրում է քեզ, Հիսուսը ուզում է, որ բժշկի, ուզում է, որ քեզի խաղաղություն պարգևի, բայց մնում է մեզ, որ թագենք, բախենք և խնդրենք։
են ինչի, այդ ուրիշ համար են առակ են, շատ հայտնի առակ է, որ Հիսուսն խոսում է աղոտքի մասին, որ մարդ պետի երբեք չձանձրանա և միշտ աղոտի, ով կարող եսի, որ գլուխն է, այո կեց է, դատավորի առակը, Ուկասի ավետարան 18-րդ գլուխն է, թողեք կարդան ձեր համար, Ուկասի ավետարան 18 առաջի քանի համարներն է, Եվ նա մի առակ էր ասեց նրան, այն բանի վերաբերյալ, թե ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվհատել, ասելով մի քաղաքում մի դատավոր կար, որ Աստծուց չէր վախենում, մարդկանցի չէր ամաչում, և մի որբևայրի էլ կար նույն քաղաքում, որ նրան մոտ էր գնում ու ասում, իրավունքս պաշտպանիր իմ թշնամուց, և նա որոշ ժամանակ չկամեցավ, սակայն հետո իր մտքում ասաց, թե եվ Աստծուց չեմ վախենում, մարդկանցի չեմ ամաչում, բայց քանի որ այս որբե վայրին հագեցնում, հոգնեցնում է ինձ, պետք է նրա իրավունքը պաշտպանեմ, որպեսզի այլևս չգա և ինձ չանհանգստացնի, և Տերն ասեց, լսեցեք, թե անիրավ դատավորն ինչ է ասում, իսկ Աստված ինչքան էլ համբերող պիտի լինի, միթե իր ընտրվածների համար արդարությունը պիտի չպաշտպանի, որոնք ցերեկ ու գիշեր աղոթում են նրան, ասում եմ ձեզ, թե նա շուտով նրանց իրավունքը կպաշտպանի, կպաշտպանի, այո սիրելներ, ուրեմն չդադարենք աղոթելուց, չդադարենք փնդրելուց, այս կնոջ նման, որ գնաց և հասավ իր նպատակին, ուրեմն Աստված օրհնի ձեզի, Աստված ձեզի կարողություն տա, ձեր քրիստոնեական, հավատքն ապրեք։